قصة، هي قصة المثير السياسية. Բարևձեզ, հարգելի ակնթարթուներ, հետ միջօրեի ժամը 4-ն է, Futuring-ը սկսենք հայերեն լուրերու հաղորդումը, նախ կփոխանցենք խորագիրները։ Վտանգավոր զարգացումներ Արցախի սահմաններում վրա, 4 հայ զինվոր գզողվի, 16 ուրիշներ գվիրավորվին։ Ցեղասպանության 100-ամյակի ոգեգոչման ծեռնարկներու հանձնաժողովի 6-րդ նիստը։ Սադ գհագաթարցե Նասրալլայի հայտարարություններուն քննադատելով 3 գլխավոր գեդեր։ Գսկսինք հայկական լուրերով, Արցախի նախագահ Պակո Սահակյան այսօր հրամանակիր մստորակրեց 4 զինվորներուն մարդական ծառայություն մեդալով հետմահու բարգևադրելու մասին։ Ըստ հրամանակրին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պետական Սահմանը պաշտպանելու ժամանակ ցուցաբերած արիության համար բարգևադրված են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի Ն Զորամասի զինվորներ Նորայր Խաչադրյանը, Ռոբերտ Մկրտչյանը, Գարեն Շահինյանը, Հարութ Հակոբյանը։ Նախապես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակը հաղորդած էր, որ 3 երեգոյան ազրբեյջանական զինուժին կողմէ թրքական արդատրության TR-107 սարքերեն հրթիռահրեդանային ռմբակոծման ենթարկված է Արցախի զորամասերեն 1-ում պահպանության դեղամասը, որուն իբրև արդյունք զոհված են 4 զինվորներ, կան նաև 16 վիրավորներ։ Արցախի Հանրապետության արտաքին գործոց նախարարության փանփեր Անի Սարգսյան ափսոսանք հայտնեց, որ Ադրբեջանի նման գործողությունները դեղի գունենան այն բահուն, երբ Յահգի Մինսկի խումբի միջնորդները մագի ընդհանուր վեհաժողովի 70-րդ նստաշրջանի շրջակից են ներս հանդիպումներ կգայացնեն Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործոց նախարարներուն հետ լարվածությունը թույլատնելու նպատակով։ Ըստ փամփերին Ադրբեջանը հրաժարելով Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի զինված ուժերու շփմանքի ձին վրա միջատեբերու հետաքննության մեխանիզմներով ստեղծում են գանխամտածված եւ նպատակաուղված կերպով գնեղացնել Ղարաբաղի ադրբեջանական հագամարտությունը խաղաղ ուղիով լուծելու հնարավորություններու շրջանակը։ Հայաստանի արտաքին գործոց նախարարը կարևորեց Նյու Յորքի մեջ գրգին հանդիպում ունեցավ Մինսկի խումբի համանախագահներուն հետ եւ կարևորեց միջատեվերու հետաքննության մեխանիզմի ստեղծումը։ Էդուարդ Նալբանդյան նաեւ համանախագահներուն ներկայությամբ տեսակցեցավ Ադրբեջանի արտաքին գործոցնախարար Էլմար Մամեդյարովի հետ։ Աշխատանքային այցելությամբ Նյու Յորք գտնվող Հայաստանի արտաքին գործոցնախարար Էդուարդ Նալբանդյան երկրորդ հանդիպում ունեցավ Յագի Մինսկի խմբակի համանախագահներուն հետ։ Նալբանդյան անընդունելի համարելով եւ թադաբարդելով վերջին օրերում մարդկային զոհերու պատճառ դարձած Ադրբեջանի գողմե մեծ տեսակի հրեդանի օգտագործմամբ զինաթաթարի գոբդակուն խախտումները ըսավ։ Ադրբեջանի մեջ մարդու իրավունքներով հետ կապված խայդարակ իրավիճակ են եւ այդ արդիվ միջազգային հանրության օրը ստորե ուժեղացող քննադատություններն ուշադրությունը շեղելու նպատակով Արցախի հետ շփմանքի ձին եւ Հայաստանի հետ սահմանին վրա իրադրության սրումը լի է անկանխատեսելի բացասական հետևանքներով։ Նալբանդյանի խոսքով նման սադրանքներով Բաքուն ցույց կտա իր արամական գեցվածքը, ինչպես մարդկային ցանկի, այնպես էլ իր գոմե ստանցած բարդավորություններով նկատմամբ։ Այնուհետև երանախականերու առաջարկությամբ եւ անոնց ներգայությամբ հանդիպում դեղի ունեցավ Ադրբեջանի արտաքին գործոստախարար Էլմար Մամեդյարովի հետ։ Անդրադառնալով Մինսկի խմբակի համանախականերու դարաձած երեկվա հայտարարության Նալբանդյանը ասավ. Ադրբեջանն է, որ շարունակաբար գմերժե իրավիճակի գայունացման, վստահության ամրապնդման ուղված բոլոր նախաձեռնությունները, ու հետևաբար բարձ է, թե որու գողմին ուղված է հայդարարության մեջ արգա ուղերձը։ Նալբանդյան կարևորեց, որ համանախագահները կվերահաստատեն միջատեբերու հետաքննության մեխանիզմի ստեղծման առաջարկը, որում բազմիցս իրենց համացայնությունը դվածեն Հայաստանն ու Արցախը։ Նախարարը ասաց, որ նման մեխանիզմը արդյոք կուտա արավել հստակ կերպով մատնանշելու զինաթաթարի խախտման եւ միջատեբերու պատասխանատու գողմին։ Բաքուն գմերժե ոչ միայն վստահության ամրապնդման ուղված երանախագահներու նախաձեռնությունը, այլև գհրաժարի անոնց կոմե տարածված հիմնախնդիրի ղարկավորման ուղված առաջարկություններն, որոնք հրապարակված են համանախագահ երկիրներու ղեկավարներու 5 հայտարարություններուն մեջ, ասավ Նալբանդյան, ավելցնելով, որ Ադրբեջան նույնիսկ գմերժե այդ առաջարկություններու մասին որևէ հիշատակում, ինչ որ գրգին անգամ հստակ երևացավ Եվրոմիության արևելյան գործընկերության Ռիգայի քաղաքաժողովին ընթացքին։ Համանախագահները խորմդակություն հայտնելով իրադրության գդրուկ լարման գաբակցությամբ շեշտեցին, որ իրավիճակի հետագա սրումը անթույլատրելի է։
Զրուցակիցները քննարկեցին նաև երանախականերու դարաձաշրջան նախադեսվող այցելության և նախադեսվող հանդիպումներուն ժամանակացույցը։ Հայաստանի նախագահի նստավայրին մեջ այսօր մեկնարկեց հայոց ցեղասպանության 100-րդ դարելիցին նվիրված միջոցառումները համագարկող Պետական հանձնաժողովի 6-րդ նիստը։ Նիստի սկիզբը Հայաստանի նախագահի աշխատակազմի ղեկավար հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի միջոցառումներով գլխավոր համագարկող Վիգեն Սարգսյան ներկայացուց հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի միջոցառումներով վերաբերյալ միջանգյալ զեկույց, որը մեծ տեղի ունեցավ բարգեվատրման արարողություն։ Նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրերով հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված միջոցառումներու գազմագերպման և գայացման աշխատանքներուն ցուցաբերած կորձուն աջակցության համար Հայաստանի և Սպիրկի խումբ ընդհարարներ, կորձարարներ բարգեվադրվեցան Հայաստանի Պետական Բարձր Բարգևներով և արժանացան շնորհակալակիրներու։ Բարգևադրման արարողության ժամանակ Սարգսյան հայտարարեց, թե 2015-ին հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին մենք որպես պետություն և որպես աշխարհասփյուռ հայություն պատիվով հանձնեցինք այս քնությունը և բացառիկ մագարտակով ու իրավես բարձր հնչեղությամբ տեղ հասցուցինք մեր ուղերձը։ Նաև աշխարհին ներգայացանք որպես վերազնաց և մեծ ներուժ ունեցող ազգ, որը գկալի քաղաքագրթության համընթաց։ Համաշխարհային հանրությունը վկայ եղավ հայության արժանապատիվ և բացառիկ միասնական գեցվածքին, ըսավ նախագահ Սարգսյան և ավելցուց, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման և թադաբարտման գործընթացը արձանագրեց նոր, ավելի բարձր մագարտակ, որ հնարավոր եղավ Հայաստանի Հանրապետության և համայն հայության ուժերու և հնարավորություններու համախմբման շնորհիվ։ Նախագահային խոսքով մենք բոլորս միասին մեր կորձով նաև վերահաստատեցինք այն հավերժական ճշմարտությունը, որ հայրու միասնականությունը գրնալու ձել շատ բարդ խնդիրն էր։ Իսկ եթե բոլորս համախմբվենք, մենք որևէ անլուծելի խնդիր չենք կրնար ունենալ։ Եվ այժմ ծանոթում այն ընդմիջում, որ մեկ սելան դեսակցություններ ունենան Նյու Յորքի մեջ։ Լիբանանյան լուրերով Լիբանանի նախագահ վարչապետ Սաադ ալ-Հարիրի հաղորդեց Հեզբալլահի ընդհանուր քարտուղար Սայիդ Հասան Նասրալլայի վերջին հայտարարություններուն։ Հարիրի 3 գլխավոր վրիպում նկատեց Նասրալլայի պատկերասպյուռային հարցազրույցին մեջ։ Առաջինը կվերաբերի Մինայի ողբերգության։ Իրանն ու Հեզբալլան այդ ողբերգությունը կշահագործեն քաղաքական հարցակում կորցելու համար Սեուդական Արաբիա վրա։ Նասրալլա միացավ Իրանին, որ ուխտավորության դնորինումին մեթոդը փոխել բահանջող միակ իսլամական երկիրն է, ըսավ Հարիրի։ Խոսելով Նասրալլայի պատասխաններուն մեջ իր նկատած երկրորդ թերության մասին, նախկին վարչապետը դիտել դվա, որ Հեզբալլա Սուրիո հարցով գխոսի զուտ հարանվանական շահերու Թիդանգյունեն։ Նասրալլա գխոսի համացայնություններու, փանակցություններու և Սուննի Շիայի շրջաններուն միջև ցեղային զդումներու օրենքներու մասին։ Ան նաև գփացադրե ռուսական միջամտության հաշիվները։ Անոնք Սուրիո նախագահ Բաշար ալ-Ասադին հետ գվարվին այնպես, որ Ասադ որևէ քաղափար չունի, թե ինչ կբադահի իր երկրին մեջ, ըսավ Հարիրի։ Նախկին վարչապետը նաև դիտել դվա, որ Նասրալլա հստակորեն նշած է, որ Լիբանանի մեջ նոր նախագահ չկա, մինչև Սուրիո նախագահական հարցի հստակացումը։ Հեզբալլայի ընդհանուր քարտուղար Սայիդ Հասան Նասրալլա հայտարարեց, որ երկխոսության սեղանը գրնահաճողության հույսներ շնչել, սակայն շատ մեծ իրագործումներ պետք չէ ակնկալել անգե։ Խոսելով նախագահական ընտրություններուն մասին, Հեզբալլայի ընդհանուր քարտուղարը զորակցություն հայտնեց ԱՕՆ-ի տեղնածության, որով հետևաուն իր խոսքով չի ծախվիր։ Ըստ Նասրալլայի, նույնիսկ նախկին վարչապետ Սաադ ալ-Հարիրին որոշ շրջանը գզորակցեր ԱՕՆ-ի տեղնածության։ Եթե նախագահականի հարցով լուծումներու չենք գրնար հասնիլ, ապա այլ դղտաձրարներու պետք է անցնենք։ Երբ խնդիրը լա, պետք է թիմենք ժողովրդին, այս պարակային համամասնական խորհրդարանական ընտրություններ կազմակերպելով, ըսավ Նասրալլա։ Անզորակցություն հայտնեց ցույցեր կատարած քաղաքացիներու վահանջներուն, սակայն նշեց, որ դագավին հայտնի չեն անոնց ղեկավարները և նպատակները։ Խոսելով սուրիական զարգացումներուն մասին, Նասրալլա նշեց, որ ամերիկյան ցախողութենեն յետք վրա հասած է ռուսական միջամտությունը, նկատի առնելով, որ Սուրիո Ռուսիո միակ հենարանն ու թաշնագիցն է շրջանին մեջ։ Նասրալլայի խոսքով ռուսերը և իրանցիները առաջին իսկ օրեն հաստատած են, որ կզորակցին Սուրիո վարչակարգին։ Նասրալլա նշեց նաև, որ իրենք ցավով կմասնակցին Սուրիո պատերազմին և գնախնդրեին, որ այնտեղ սպանված երիտասարդները մասնակցեին Աքսայի ազատագրության, սակայն ստիպված կմղեն այս մարդերը։ Վարչապետ Թամամ Սալամ Նյու Յորքի մեջ դեսակցեցավ Միացյալ Նահանգներու Պետական Քարտուղարության քաղաքականներու հարցերով օգնական Ան Ռիչարդսի հետ ներկայությամբ արտաքին գործոց նախարար Ժիբրան Բասիլի։ Դեսակցության ընթացքին քննարկվեցան սուրիացի քաղաքականներուն հարցերը։
Նյու Յորքի մեջ Սալամի առաջին օրվան տեսակցությունները ներառեցին նաև Սպանիո և Հորդանանի թագավորները։ Աբդալլա երկրորդ թագավորին հետ Սալամ քննարկեց երկողմանի գաբերը, Սուրիո զարգացումները, փախստականներու խնդիրը և շրջանային հարցերը։ Թագավորը իր երկրի զորակցությունը հայտնեց Լիբանանին։ Սալամ և Աբդալլա երկրորդ մանրամասնորեն քննարկեցին սուրիացի քաղաքականներուն թղթաձրարները, նկատի առնելով, որ երկու երկիրները ընդունած են մեծաթիվ քաղաքականներ։ Նա Լիբանանի նախկին նախագահ Միշել Սլեյման շնորհակալություն հայտնեց Լիբանանի ամփանագին դրամատրված ֆրանսական օգնություններուն համար, ինչպես նաև Լիբանանին սահմանադրությունը պաշտպանելու առումով Փարիզի օժանդակության։ Էլիզեի բալադին մեջ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլլանդի հետ տեսակցել է իդք Սլեյման շեշտեց Լիբանանի չեզոքությունը բահբանելու կարևորությունը։ Ան նաև բահանջեց արագացնել ահապեկ ճգնաժամկետություններուն թեմ պատերազմը չեզոքացնելու համար անոնց ուժը։ Լիբանանյան փանագահայդարարից, որ Ակկարի Կլեյաթ շրջանին մեջ ցերփակալած է Սուրիացի Ղազի Ահմադ Օսմանը, զինյալ գազմագերբություններուն անդամակցելու և զինյալ փախումներուն մասնակցելու հանցանքով։ Գազկաձյալը ցերփակալված է, երբ այլ անձիման գերակցությամբ կշրջակայեր զինվորական գետրոններուն մոտ։ Շրջանային և միջազգային լուրերով Մինայի մեջ դեղի ունեցած ողբերգությունը կշարունակե ազդել Իրանյան Սեուդական հարաբերություններուն վրա։ 5-7 առավոտյան դեղի ունեցած մեծ հրմշտուքին հետևանքով մահացած ավելի քան 750 ուխտավորներու շարքին են առնվազն 131 իրանցիներ, ուրիշներ կմնան անհայտ գործված։ Իրանի արտաքին գործոց նախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆ դժգոհեցավ մահացածներու ինքնությունը բարձելու և անհայտ գործվածները բացահայտելու աշխատանքին մեջ սեուդական թանթաղութեն են։ Իրանի արտաքին գործոց նախարարի արաբական և աֆրիկյան հարցերու օգնական Հուսեյն Ամիր Աբդելլահյան հայտարարեց, որ Իրանյան պատվիրակությունը պիտի ուղղվի Սեուդական Արաբիա հետևելու համար անհայտ գործված ուխտավորներու թղթաձրարին։ Անհույս հայտնեց, որ համագործակցություն ըլլա իրանցի և սեուցի ներկայացուցիչներուն միջև։ Եվ մինչ նախագահ Հասան Ռուհանի և հոգևոր կերակրյուն առաջնորդ Այաթոհլլահ Ալի Խամինեի Սեուդական Արաբիան պատասխանատուը համարեին Մինայի աղետին, նախկին նախագահ Հաշիմի Ռաֆսանջանի ոչ ուղեց սպասելու հետաքննության արդյունքներու հրապարակումին և առայժմ Սեուդական Արաբիան չմեղադրելու։ Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամա Միացյալ Ազգերու գազմագերբության 70-րդ ըստաշրջանի ժամանակ մտադիր չէ հանդիպելու Իրանի նախագահ Հասան Ռուհանիի հետ։ Այս մասին հաստատեց Սպիտակ Դան հայտարարությունը։ Մենք որևէ ծրագիր չունենք նախագահ Ռուհանիի հետ հանդիպումի վերաբերյալ և ոչ ալ ակնկալություն, ասաց Օբամայի ազգային անվտանգության հարցերով խորհրդականի տեղակալ Բեն Ռոդս։ Իր գարկին Ռուհանի հաստատեց, որ Իրաքի և Սուրիո մեջ Դաեշի դեմ պայքարելու նպատակով ռուս-իրանյան համագործակցության համաձայնությունը գոյություն չունի, սակայն միաժամանակ մատնանշեց, որ Իրան և ռուսական հարաբերությունները սերտ են, իսկ Սուրիո աբակային շուրջ խորհրդակցությունները կշարունակվին բոլոր մագարտակներու վրա։ Ռուհանի նաև հերկեց, որ սուրիական օդուժը բայթուցիկ դագարներ արձագածել է սուրիացի ժողովրդին վրա, զարմանք հայտնելով այսպիսի տարածայնություններ ունի դես։ Ըստ Ռուհանիի, սուրիական իշխանություններ ռումբեր կգործած են միայն ահապեգիչներուն թեմ։ Եվրոպական միության դիվանագիտության ղեկավար Ֆեդերիկա Մոգերինի և Իրանի արտաքին գործոց նախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆ Նյու Յորքի մեջ քննարկած են Սուրիո ճգնաժամի ղեկավարման ուղղությամբ երկողմ համագործակցությունը։ Տարածաշրջանային հարցերու քննարկման շրջանագին մեջ Իրանի արտաքին գործոց նախարարը և Եվրոմիության արտաքին քաղաքականության բարձրագույն ներկայացուցիչը ընդգծած են Սուրիո հագամարտությունը թատրեցնելու անհրաժեշտությունը, որ պատճառ եղած է բազմաթիվ զոհերու։ Անոնք պատրաստակամություն հայտնած են համագործակցելու մագի շրջանագներուն մեջ և միտքեր փոխանակած, թե ինչպես կարելի է նպաստել այս գծով։ Միացյալ Նահանգներու ձովային ուժերու հրամանատար ժեներալ Ջոզեֆ Դեմֆորդ նշանակված է ամերիկյան Միացյալ ուժերու ընդհանուր հրամանատար, հաջորդելով ժեներալ Մարտին Դեմսին, որուն պաշտոնավարման շրջանը արդեն իսկ կհասնի իրավարդին։ Արդեն իսկ կայացած է Դեմֆորդի երթմնակալության արարողությունը Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամայի և պաշտպանության նախարար Աշտոն Քարթերին առջև Վիրջինիա Նահանգի Հենդերսոն Մայեր խարիսխին մեջ։ Գարժե մատնանշել, որ ամերիկյա Միացյալ Ուժերու ընդհանուր հրամանատարը կնկատվի բանակային բարձրագույն պաշտոնը, որ նաև կհանդիսանա Միացյալ Նահանգներու նախագահի զինվորական գլխավոր խորհրդականը, որ մեծ լիազորություններ գվայել է վարչագահքին մեջ։ Եվ հասնելով հաղորդման ավարտին, վերհիշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Վտանգավոր զարգացումներ Արցախի սահմաններուն վրա 4 հայ զինվոր գզոհվին, 16 ուրիշներ կվիրավորվին։
Ցեղասպանության 100-ամյակի ոգեգոճման ծերնարկներու հանձնաժողովի 6-րդ նիստը կգայանա։ Սադ ալ-Հարիրի գհագաթարցե Նասրալլայի հայտարարություններուն քննադատելով 3 գլխավոր գեդեր։ Այսպիսով գավարդենք հայերեն լուրերու հաղորդումը։ Ցտեսություն։ القصة هي قصة